Էլինա Գևորգյան եմ։ Ես հիմա կպատմեմ գիրքը Էմիլը Յամբերգայից։ Էմիլը պուճուր էր ու շատ չարաճճի։ Իրան ասում էր, որ ինքը շատ վատն ա։ Հետո մի անգամ Էմիլը բարձրացրեց իր քուրիկին ձողին ու հետո իր հայրիկը պատժեց իրան, տարավ չուլան։ Այնտեղ փակեց։ Էմիլը տեսավ, որ կարա մարդուկներ սարքի փայտից, սարքեց, հետո գնաց, ուզում էր գնալ, մեկ էլ տեսավ, որ պատուհան կա, պատուհանը բացեց ու փայտը դրեց, որ գնա, ու տեսավ Էմիլը, որ տակը փուշեր կան։ Էմիլը զգույշ գնում էր։ Հետո տեսավ, որ այնտեղ ուրիշ տուն էլ կա, կարա այնտեղ գնա, գնաց այնտեղ ու հետո ինքը շատ սոված էր, գնաց ուտի։ Հետո իր հայրիկը գնաց, հետո իր հայրիկը գնաց, որ արդեն հանի չուլանից գա։ Հայրիկը արդեն դուռը բացեց, տեսավ, որ Էմիլը այնտեղ չկա։ Իր քուրիկն էլ տեսավ հավ, մտածեց, որ այդ հավը Էմիլն ա, կախարդվել ա, դառել ա հավ։ Հետո ասեց հայրիկին, հայրիկը ասեց, չէ, տենց չի կարա լինի։ Հետո հայրիկը գնաց ասի մարդկանց ու իրանք գտնում էին, մտածեցին գետի մոտ ա, նայեցին, բայց չկա։ Գնացին մանեկան, տեսան չկա։ Մեկ էլ գնացին, տեսան, որ բանը, դահրակի մեջ ա ու ամբողջ երջիկները կերել ա։ Մեկ էլ Էմիլը փաստորեն մի հատ մուկ ա դրել ուրիշի պայուսակի մեջ։ Հետո Ալֆրեդը զինվոր էր դառնում, գնացին զինվորների մոտ ու Էմիլի մայրիկը ասեց, որ դուք չեք գնում, դրա համար մի հատ մարդ կանչեցին, որ իրենց նայի։ Էմիլն էլ վերցնում էր ձի, անունն էլ Ցոլան էր։ Հետո գնացին զինվորի մոտ Ալֆրեդի։ Գնացին, Էմիլը չէր գտնում Ալֆրեդին։ Ալֆրեդն էլ նույն շորերից էր հագել, դրա համար էլ չէր ճանաչում Էմիլը իրան։ Այնտեղ գող եկավ, որ գողություն անի, հետո Էմիլը մարդուն տվեց հրացանը ու էն մարդն էլ մտածեց, որ էդ իսկական հրացան ա։ Գողն էլ իմացավ իսկական հրացան ա ու փախչեց, բայց էդ իսկականից իսկական հրացան չէ, էդ խաղալիք էր։ Հետո ոստիկանություն զանգեցին, որ ոստիկանները իրանց վերցնի։ Հետո տեսան, որ մարդիկ գտնում էին Էմիլին, հետո տեսան, որ Էմիլը այնտեղ քնած էր իրանց բանին։ Վերջ։ Հայրիկը ասեց Էմիլին, Էմիլ, որ դու դպրոց գնաս, խելոք կմնաս, Էմիլը ասեց, չգիտեմ, ու ծիծաղաց Էմիլը։ Դու հավանել ես գիրքը։ Հա։ Էմիլը չարաճճի էր, բայց շատ խելացի էր, չէ՞։ Հա։ Խելացի և հնարամիտ։ Հա։ Ինչ խորհուրդ կտաս Էմիլին։ Որ Էմիլը ամեն օր խելոք մնա։ Խելոք մնա, հա։ Իսկ կուզեիր դու Էմիլի պես չարաճճի լինեիր։ Ահա։ Դե լավ, դե պակա։ Հաջող։ Պակա։